Olha isso, entra na botar aqui. Այս սաղ դրանն է, չէ, այնը։ Այսին գազ բան փակել եք, չէ։ Գազ փակել եք, մեքենա փոցել է։ Գազները վանած են, որը։ Չէ։ Ինստինը։ Վիճակն ո՞նց հա վիճակները։ Վիճակը տեղափոխում Գրիգոր Լուսավորիչ գանգուը վնասված կունեցած։ Ո՞նց հասկացա էլի։ Բայց ավտո մեջ ի՞նչ կապ ունի։ Էս ա դրել, հա։ Վրեն։ Կռազի է, ասեմ։ Կռազի սա։ Ընդաջի համար փարոն։ Կռազի ծեխած մոտրա խփե տեղը։ Ուզում ես։ Հետ։ Ալը։
Լե հետ տղեք։ Հետ։ لهيت Thank you.
Սոտ ուզում են։ Դզում են արդեն։ Հլ հետ, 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 տղերք հետ, հլ հետ աղպեր, հետ, Հլը հետ էլի։ Մեջ տեղս պտի կծվի։ Hit, hit, hit. Հլը հետ, հլը հետ աղպեր, հլը
Ovi na ten zbane čeljeve su, če? Ajde, sad se mi se zbira, če je zbaniško. Es para hacer el mismo. Ar. Raporto, Tom!